3 Տիգրան Ավինյանը բոլորին հրավիրել էր կայարձանի մոտ։ Ես գնացի, տեսա, որ 90-95% մարդիկ, տարեց մարդիկ էին ու տարբեր պետական կառույցների աշխատողներ էին, ինչի համար ես էլ տեսա հոլովակով սկսեցի արձանագրել, մոտիկացել եմ մարդկանց, հարցել եմ իրանք որտեղի աշխատող են և քանի հոգի են եկել, այդ ամեն ինչը ֆիքսված այս տեսահոլովակում, ժողովուրդ ջան, ինքները դիտեք և հետևությունները ինքները տարեք։ Եվ ազգային ժողովում ենք բոլոր հիմա ստիպված ենք ստեմկենակի աշխատանք իրականացնելու, որ ոչն է կոսմետիկ և ձևի համար հարուտ մանկապատեսից 35 մեր հայրենակիցների, այլ իրականացնենք սիզան և համակարգային լուծումներ, վերջնական լուծումներ բերենք մեր քաղաքին, որովհետև մեզ համար սիրելի մասից ուղի, քաղաքացին երբեք անձնական վերջնական գործի չի կարող, մեզ համար երբեք քաղաքները և համայնքները չեն կարող լինել անձնական ամբիցիաների դրսևորման և իրականացման փորձադաշտ։ Եվ նաև ես ուզում եմ, որ մենք մեր 16 մանկապարտեզից, քանի օքեք, ես ուզում եմ, որ մենք խնդրում եմ 25 օքեք, որ մենք մեր ընդունություն կատարելիս շնորհակալություն ենք թիմերի և ոչ երբեք անուն ազգանունների և անձերի, որովհետև դիտեք, ես հիմա նայում եմ քաղաքապետի Երևանի ավականուտ ուսումնային մասնակցող քաղաքական թիմերին, եթե դրանք կարելի է թիմեր կոչել, և տեսնում եմ անծանոթ, անհասկանալի անուններ, որոնց առաջին համաներում ճիշտ է շատ ծանոթ դեմքեր են, բայց դրանցից հետո մենք չգիտենք, թե ում հետ գործում են։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ, որ Երևանի ավականու ուղղություններից հետո այդ քաղաքական թիմերի առաջին համաները գնալու են և մեզ մնալու են ինչ-որ մարդիկ, անհասկանալի, անծանոթ, որոնք չեն եկել քաղաքային նպատակներով, չեն եկել ջրաշխարհի աշխատելու նպատակ, այլ եկել են բոլորովին այլ քաղաքական նպատակներով։ Դուք էլ ֆակերը տեսել եք ազգային ժողովում, և որոշ մարդիկ եկան իրենց դեմքով ներկայացան, իսկ հիմա ազգային ժողովում թողել են մոտավորի մարդկանց։ Եվ ես խնդրում եմ ձեզ ելնել արածից, ես խնդրում եմ ձեզ քվեարկել հիմնվելով տեսածի վրա, այն աշխատանքի վրա, որ ամենուր տեսանում եք ձեզ բանկերում, ջրաշխարհի փողոցներում, ընդհանուր քանի օքեք եք։ Եվ ես ձեզ խնդրում եմ, երբեք չգնալ որոշների ծավ բաժակներով, 20 օքեք բաժակներով, այս աշխատանքի վատքարը իրականում, 60 օքի ջրաշխարհից եք ելնել, երբ ուզեք քվիով, պետք է ամրացվեք Երևանում ձեր իշխանությունը, որովհետև մենք ձեր իշխանությունն ենք ջրաշխարհից 60 օք, դուք իշխանությունն եք, մենք կառավարում ենք, իմ թիկունքում կանգնած է Երևանի ավականու քաղաքացիական պայմանագիր, ավականու տեխնացիները, քաղաքացի տեխնացիները, կանգնած են քաղաքացիական պայմանագիր ուսացման հետաստով կառավարության ներկայացուցիչները, և մի ամբողջական թիմը, որը ունի 27 Երևանից արցնել համաշխարհային մայրաքաղաքների չզիջող քաղաք, իր երկրպագուտվածքով և իր գալիսեն ուղում է, որ 116-ը որտեղ 27-ի, այդ խոսակցություն չկա, մարդկանց գործից չանեմ, որտեղ արդեն նախորդում ասեք, որ ուզում եք 100%-ով նոր վերելակներ, որ ուզում եք նոր գերմանական ավտոբուսներ, որ ուզում եք բարեկարգված բակեր, բարեկարգված մանկապարտեզներ, նոր լուսավորված հարմարավետ ճանապարհներ, և ասելու ձևը մեկն է, մեկ ձև կա ասելու, շատ հեշտ, անհրաժեշտ է սեպտեմբերի 17-ին գնալ ընտրատեղամասեր, վերցնել համար 2 քվեաթերթիկը և քվեարկել քաղաքացիական պայմանագրի ուսակցության և քաղաքապետի թեկնածու Տիգրան Ավինյանի օգտին։ Եվ ուրեմն սիրելի երևանցիներ, սիրելի մասնակցիներ, ասեք և մենք կանենք, ասեք կանենք, շնորհակալ եմ ջերմության համար։
Հիմա խոսքը փոխանցում եմ Երևանի շահագործի տեխնատու Տիգրան Ավիլյանին։ Ժամը 2-ին, որ ասեք անել։ Սիրելի մասիվցիներ, ասեք 110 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
հանը։ Ես շնորհակալ եմ ձեր պահանջապահության համար, որովհետև իմացի որքան էլ ցույց չդնեք հարցը, որքան 17 մանկապարտեզ է բոլորն եկեք 25 օքի։ Ին հարց է խնդիրը, որ տարիներով կուտակված է եւ դուք շատ ծուր եք դասում։ Ես ցանկանում եմ ձեզանից որպես խնդիր, որը ես պարտավոր եմ լուծել, որը որ մեր թիմը պարտավոր է լուծել 111 եւ այդպես ես մենք ցանկանում եմ որպես քաղաքի տնօրենություն։ Մենք բոլորը 111 առաջի հերթին կարայում ենք ձեզ, ինչպես ձեզ մնացիք ծիներին, այդպես արաբիկ ծիներին, կենտրոն ծիներին, շենգավիկ ծիներին, մուբարաշեն ծիներին, հաջապնյակ ծիներին, երեբուն ծիներին, բոլոր բոլոր երևան ծիներին։ Հայտարարել են եկել եք։ Դուք ձերը քանի օք է ձեր հավի։ Արդեն գրեթե 1 տարի է, որ իրականացնում ենք շրջանում բոլոր վարչական շրջաններում։ Նոր վարչական շրջանում ես եղել եմ այս տարի մարտին, կրկին եղել եմ բոլոր զանգվածներում 20-ի, 3-րդ, 3-րդ, 7-րդ, 8-րդից եմ, որ արդեն ասում են ես բոլորակից դուրս եմ 9-րդ մասի, լավ, ջրվեժ, Ես բաշկով եկամ բզեցի փաստանել որ դա տարօրինակ չէ։ Ձերը որնա։ Բոլոր տեղերում քաղաքները միանալու։ Արինե։ Մեզ ասում են մանկապարտեզ։ Լուծեք մեր տրանսպորտի խնդիրները։ Լուծեք մեր ձերելակների խնդիրները։ Լուծեք մեր բակերի խնդիրները, մեր մանկապարտեզների խնդիրները, մեր ֆուտբոլի դաշտերի խնդիրները։ Եվ մենք ասացինք, այո, մենք դա անելու ենք եւ մենք դա նաեւ արեցինք։ Մեկ տարվա ընթացքում միայն այս տարվա ընթացքում, սիրելի մասնակցին։ Ինչպես ուզում եմ հաստատել իրականացած ծրագրերի ծավալը, որովհետեւ սա ձեր պահանջն է։ Չէ, ուղղակի մեր համարը։ Չէ, ցուցակ։ Առաջին մասիվում, երկրորդ մասիվում հիմնվել են երկու հավարապարակներ ֆուտբոլի դաշտերով։ Եվ ես ձեզ պատասխանատու հայտարարում եմ, սրանք լավագույն խաղահարապարակներն ու ֆուտբոլի դաշտերն են, որ այս պահի դրությամբ Երևան քաղաքում կան։ Ես ձեզ պատասխանատու սա հայտարարում եմ, Երևան քաղաքում լավագույն ֆուտբոլի դաշտերն ու խաղահարապարակները, սկեյթի հետանիվի համար նախատեսված վայրերը այսօր մասիվում են։ 8-րդ զանգվածում, 8-րդ զանգվածում առուցում են հսկայական խաղադաշ 50 եւ այդ խաղադաշը արդեն ավարտին է մոտենում եւ իրականում անգերծ եմ ասում կրկին լավագույն ֆուտբոլի դաշտ ու խաղադաշը լինելու է հատվածում 9-րդ զանգվածում տարբեր հատվածներում մեզանից տարբեր բաներ են պահանջել բայց որ ամենակարևորն է կարծում եմ որովհետեւ բակերում ունենք աշխատանքարվող իրականացում ենք Այնտեղ մի խոստում էինք տվել, որը որ նույնիսկ նշանակության տեսանկյունից էլ կարևոր։ Շուտով 9-րդ զանգվածում դնելու ենք Երևան քաղաքի առաջին նոր կանգառները, որոնք որ նոր են լինելու, առաջինը սկսելու ենք 9-րդ զանգվածից եւ ոչ կենտրոնից, որովհետեւ 9-րդ զանգվածը Երևան քաղաքի ամենակենտրոնն է։ 8-րդ զանգվածը ամենակենտրոնն է, 7-րդ զանգվածը ամենակենտրոնն է։ Եվ ինձ համար նոր նորքը եւ առանց որևէ վարչական շրջան
չկա ծայրամասային վարչական շրջան, չկա ծայրամասային թաղամաս, բոլոր տեղերում մենք պետք է աշխատենք նույն ճիղով, նույն կամքով եւ ասեմ ավելին, այն տեղերում որտեղ որ երևանցիները իրենց համարում են ծայրամաս, այդ տեղերում էլ ավելի շատ աշխատանք պետք է անենք, որովհետեւ այդ տեղերում իրապես ենթակառուցվածքների խնդիրները շատ ավելի խորքային են եւ այդտեղ շատ ավելի անելիք կա եւ ուզում եմ իմանալ որ այս բոլոր թաղամասերը մեզ համար առաջնահերթություն են եղել եւ մնալու են այդպիսին։ Կանաչապատումից 30-40 հոգի։ Տեսա։ Սիրելի մասիվցիներ, այս բոլոր շրջայցերի արդյունքում այնքան այն ծավալի աշխատանք են մեր գլխին հավաքել, որ իրականում նույնիսկ մեր բյուջեն դավես թույլ չէր տալիս։ Եվ այդ աշխատանքի ամբողջ կոլեկտիվը 14 մանկապարտեզի այն մեր Երևան քաղաքում առնասարակ ենթակառուցվածքներ արդեն շատ մասնակցությունը գրագծեր, ռոբոտման համակարգեր, շենքերի ընդհանուր վիճակը, շենքերի սպասարկումը, իրականում շատ տասնամյակներով կուտակված խնդիրներ։ Հեսա ասում ենք, իրանք էլ անում ենք։ Արարայության գործընկերներին օգտվում ենք նախարարություններով, կառավարությունով, այս ամբողջական շրթան պետք է աշխատի անխափան։ Եվ մենք հենց այնպես չի, որ գալիս ենք ձեր բակեր։ Եվ հենց այնպես չի, որ ասում ենք ասեք կանենք։ Ասեք կանենքը ունի երկու կարևոր նշանակություն։ Առաջինը այն է, որ իրապես մեզ համար ձեր կարծիքը շատ կարևոր է, որովհետև դուք մեզանից լավ գիտեք այն ձեր բակի, ձեր փողոցի, ձեր տրանսպորտի, ձեր վերելակի, ձեր մանկապարտեզի խնդիրը ո՞նն է, ձեր շենքի խնդիրը ո՞նն է, դուք մեզանից լավ մեզ կբացատրեք այդ խնդիրները ինչ ձևով է պետք լուծել։ Եվ երկրորդը իհարկե 20-22 պարզ է դառնում, թե ինչ պետք է անես, եթե պատկերացրեք, թե ինչքան բակեր, երևոր բակ, բոլոր բակերը շրջել ենք, բակ չի մնացել, որ մտած չլինեն։ Բոլոր խնդիրներն էլ միանման են ամեն տեղ կա իր բանը, ասած, տարբերությունները իհարկե կան, բայց երկրորդ իմաստը ասեք կանենքի, շատ ավելի խորնա, եւ ես ուզում եմ ձեր սարդում են, համարապարակ են սարդում, Հակիստյան գոտի են սարդում, Հուկորի դաշտ են սարդում, այդ բակի նկատմամբ վերաբերմունքը դարում է ձերը, դարում եք տեր են բակ, դարում է տունը ձեր բակ, մեր չորս պատը չի, ոչ էլ են դրան դիվացի մետ լավ, չնքան ուղթնել է մեր տունը, վերելակներն ա մեր տունը, վերթակներն ա մեր տունը, մեր փողոցներն ա մեր տունը, այս գերմանական ավտոբուսներն են ա ձերը, ժողովուրդ ջան, դրանք կարևոր մասնի կա, եկեք վերաբերենք այս ամեն ինչին որպես սեփականատես, եղեք տեր ձեր ունեցվածքին, որովհետև այս ամեն ինչի տերը նաև դուք եք, եւ դուք եք ասում, եթե դուք եք շարունակելու ասել, մենք են խելոք եւ հնազանդ լսելու ենք ձեզ, եւ եւս մեկ անգամ ասեք Տորթանգերի սպորտը բրոսնեք, Տորթանգեր շատ սկզբունքայինա, Տորթանգեր սպորտը բրոցի անձնակազմնա։ Սիրելի մասիցիներ,
Մոտավոր քանի հոգի եք եկել։ Զիրերի մասին։ Ֆիչլերես։ Հա, մոտավոր տիվը։ 42 45 հոգի։ Հա, ինձ ծեննա պետք անգեր, որ արտածես բոլորը փառեցի, ասեցի, այո, վերջում 2-3-40 Transporter tata, depozitul testului, de calcule, e pesajul ăla. Sane cu palicnica aici. Mota vor să ne ok, ok? Nu am gheare? Ce? Ce? Sane cu sec? Palicnica. Cara să ne închizi, ce nu ok? Sane cu palicnica, cara să ne închizi. Ընդհանուր կորցային համակարգ ունենալ քարտեր տրանսպորտային։ Հետո՞ս կամ մենք բանկային քարտերով, որոնք որ թույլ են տալի NFC-ով վճարում անել։ Կամ մեր հեռախոսներով, կամ տերմինալներով այդ տոմսը գնելու, QR կոդ ատալու թղթի վրա։ Եթե մեկ էլ տրանսպորտով անխափան տեղ փոխանել, մեկ ավտոբուսից նստել մեկ այլ ավտոբուս և կրկնակի չվճարել։ Սա է տրանսպորտային համակարգի կարևորագույն բարեփոխումներից մեկը։ Սա իրականացնելու են մինչև տարվա վերջ։ Ովքեր նկատել են իրենց հեռախոսներում, մասնավորապես Yandex քարտեզներում, արդեն կարող եք տեսնել մեր տրանսպորտային գծերը, եւ եթե մեկտեղից մյուստեղ եք դնում, ձեր երթևեկությունը արդեն ասում է, որ կանգնարից որ տրանսպորտը կարող եք նստել։ Լավ կլինի, որ միջինացված ժամանակ ասացին երևի չասել, բայց մոտ 1 ամիս հետո դուք այդ նույն հեռախոսներով տեսնելու եք կոնկրետ ավտոբուսը, քանի րոպե հետո է կոնկրետ հասնելու ձեր կանգառը։ Բոլոր ավտոբուսների մեջ այ հենց հիմա տեղադրում ենք համապատասխան սարքեր։ Եվ շուտով նաև մինչև տարվա վերջ որոշ կանգառներում տեսնելու եք կրկին որ ավտոբուսը որ րոպեին է հասնելու կան։ Լավ, ճիշտ, լավ ելնենք։ Սիրելի մասիվցիներ, քանի որ մասիվում իրականացրել ենք շատ-շատ ծրագրեր, իրականացնում ենք նաև փորձնական ծրագրերը, որը վստահաբար ոչ բոլորին է դուր գալիս, եւ ես նախորոք ներողություն եմ խնդրում դրա համար։ Ես նախորդ ներողություն եմ խնդրում բոլոր այն գարորդներից, ովքեր որ այս քցանման մեջ Գայ Պողոտայով երկար սպասում են։ Բայց ուզում եմ իմանալ, որ այս քցանումը նաև կփաստում նրան, որ Երևանում առաջին հաճույքային առանձնահատկությունը ցույց տա հանրային տրանսպորտի ներդրումը։ Ո՞նքի հետո դա չի կարելի հարցնել։ Պրոստը։ Եվ ուզում եմ վստահ լինել, որ այս աշխատանքը երկու մեկը բենիք է եւ կշարունակեն։ Ամբողջ համազոր նման ծանր իրավիճակ ավտոդահուկների համար չի լինի։ Բայց ինչ եմ նայեմ, որ ես համակարգը ոչ չի ստացվում, հա։ Մենք դեռ առաջարկում ենք Ժողովուրդ ջան, դենում ենք դեպի հողը։ Ցանկնակ իրար հետ միացնել։ Ես ցուցակը հավաքագրելու ժամանակ վերելու եք նոր Հայաստանի Հանրապետության բնակի չմերե շրջում, հա։ Երկու մենք երբոր հարցում ենք որ դպրոցից եք անցել, հակամարտից եք անցել, որտեից եք եկել։ Եվ ես էլ եմ հարցում։ Կամ իշմարա տալի կամ հասկանում եմ որ պետք չի ասել, այսքանով ավարտել։